Ուշադրություն բարձ է սարգելի մարզասերներ, բասկետբոլի Հայաստանի Ալիգան վիվարոնկերության և վիսպորտի համատեղ սում է իր ուղիք էր արձակումը նախկին մի կամ մարզապալատից, որտեղ այս պահին ընթանում է բասկետբոլի Հայաստանի կարոնավոր առաջության Ալիգայի պլեյոֆի կիսաեզրափակիչ երկրորդ հանդիպումը, իրար հետ մրցում են Ուրարտու վիվարոն և Արցախը, ինչպես և նախորդ տարի այս թիմերը ուժերը չափում են կիսաեզրափակիչում և ոչ թե առաջացնելով, այլ գլխավորապես պետք է նշեմ, որ այս թիմերի միջև ընդհանուր դիմակայության հաշիվն է 2-1 հոգուտ Արցախի, եթե հաշվի առնենք նաև առաջնության 3-րդ և 4-րդ շրջանում տեղի ունեցած հանդիպումների արդյունքը, 2-1 հաշվով առջևում է Արցախը, պլեյոֆի մեկնարկից սկսած Արցախը տարել է 1 հաղթանակ, նախորդ խաղում կարողացավ առավելության հասնել մրցակցի նկատմամբ և այսօր հաղթանակ տոնելու դեպքում եզրափակիչ դուրս գալու շատ լուրջ հայտ կներկայացնի և առայժմ հաղթում էր, բայց մինչև այս պահը, որովհետև քիչ առաջ Ուրարտու վիվարոն կարողացավ հավասարեցնել հաշիվը։ Կարելի է մրցող թիմերի կազմերին մեկնարկային հնգյակներին ծանոթանալ։ Դեյշն Մետեքս համար 0, Արբեն Կամաչ համար 8, Ալեքսեյ Ժուկանյանկո համար 30, Կոնստանտին Գլազիրին համար 20 և համար 5 Դարիոս Կլարկ։ Սա մեկներկային հնգյակն է, Միքայել Պողոսյանը գլխավորում է Ուրարտու վիվարոն։ Ալբերտ Հադևոսյան համար 21, Կոնստանտին Միրզոյանց համար 25, Տակիճանայթ համար 6, Շոն Հիլ համար 3 և Բրայան Դոուկինս համար 33։ Սա այլ Արցախի հնգյակն է Արեկ Վաթյանի գլխավորությամբ։ Հաշիվն է 5-2 հոգուտ Ուրարտու վիվարոյի։ Հադևոսյան 3 միավորանոց փորձ և Ժուկանյանկո և Կամաչ այստեղ էլ։ Շատ լավ բլոկ շոտ իրականացրեց Ժուկանյանկոն, հետո կողքից ավելացրեց նաև Արբեն Կամաջը, բայց Կամաջը ճիշտ կատարեց հնարքը էլեմենտը, լավ կատարված չէր և նշանակվեց ազատ նետում Տակիճանայթը, գնդակի մոտ է, այո, 2 նետումներն էլ հաջող էին և հաշիվը այս պահին դարձավ 5-4։ Այո, 3 համալրում ունեցավ, 2 համալրում ավել ճիշտ ունեցավ Ուրարտու վիվարոն այս ընթացքում, Կամաչ 3 միավոր էր, աշալի էր, լավ համալրում ունեցավ Ուրարտու վիվարոն իդեմ Դարյուս Կլարկի և Կոստանտին Գլազիրինի, նախորդ խաղում 8 միավոր և 5 ռիբաունդ էր գրանցել իր անվան դիմաց, իսկ Դարյուս Կլարկը 11 միավոր էր վաստակել ու 6 անգամ տիրել օղակից նեկաց անդրադարձը։ Ժուկանյանկոն, որը հասցրել էր արդեն իր նորամուտ նշել Ուրարտու վիվարոյի կազմում, ԵԱՏՄ գավաթի շրջանակներում նախորդ խաղում աչքի էր ընկել 13 միավորով, հրաշալի 3 միավորանոց Դարյուս Կլարկ, 11-4, այո, համալրումները տալիս են իրենց արդյունքը, իսկ ահա Արցախը առայժմ
Ոչ մի կերպ չկարողացավ։ Այս դրվագում միավոր վաստակել Կլարկ։ Նետումը լավը չէր։ Ալբերտ Թադևոսյան, Թադևոսյան կամաճը շատ լավ պաշտպանվեց, Տակի ջան այդ։ Եվ Շոնիլ, Թադևոսյան, Տակի ջան այդ։ Գլազիրինը նրա այդ պայքարեց, Միրզոյան, Շոնիլ, երեք միավորանոց։ Եվ Գլազիրինն այստեղ շատ լավ խաղաց, շատ օգտակար բասկետբոլիստ է Կոնստանտին Գլազիրինը։ Տեյշն Մետեքս վրիպեց, Մետեքսը վրա ասաց Արմեն Կամաճից գնդակը դուրս անցավ խաղարապարակի սահմաններից։ Լավ ձեռքբերում էր Գլազիրինը, լավ ցատկում էր, լավ բավական բարձրահասակ է եւ իր դիրքում Թադևոսյան, Միրզոյանց ազատ թողեցին, Միրզոյանցին այստեղ էլ Բրայան Դոուքինզը պարտավոր էր միավոր բերել, Կամաճ ևս երկու միավոր, Արմեն Կամաճ 13-4, շատ լուրջ առավելություն։ Բագրատ Միքայլյանը մնացել է պահեստայինների նստարանին։ Այո, Շոն Հիլի եւ Բրայան Դոուքինզի գալուց հետո Բագրատ Միքայլյանը մնացել է պահեստայինների նստարանին։ Լավ չէր Կոնստանտին Միրզյանցի նետում այս դրվագում։ Այո, թիմի ավակը չի խաղում առայժմ, նրա հետ պահեստայինների նստարանում մնացել է նաև Դավիթ Խաչատրյանը։ Փոփոխություն, Միրզոյանց է փոխարինվեց խաղթման համար, Վազիրին ևս երկու միավոր, Դարիուս Կլարկ։ Թադևոսյան, ոչ ու քիչ էր մնում Կամաճը, սեփական օղակը գրավեր, Մետաքս, չստացվեց Արմեն Կամաճի նետումը եւ Թադևոսյան վերջապես երկարատև դաթարից հետո արցախցիները միավոր վաստակեցին, արագ հակագրով։ Կլարկ, Կամաճ առայժմ գլխավոր գործող անձն է, Ժուկանենկոյի երեք, ևս երեք միավոր Ալեքսի Ժուկանենկոյից, շատ մեծ առավելություն ունի, բայց Արցախը այնպիսի թիմ է, որ երբեք չպետք է կորցնել զգոնությունը, որովհետև հիմնականում Արցախը լավ ավելացնում է երկրորդ եւ երրորդ քառորդում։ Կամաճ այստեղ լավ չպաշտպանվեց, լավ չպաշտպանվեց մրցակցի դեմ, այստեղ էլ նետումը լավը չէր, 3 րոպե դեռևս կա ու շատ հանգիստ Արցախը հիմա կարող է հետ բերել այս 10 միավորի առավելությունը։ Թադևոսյան, նայթ, ոչ լավը չէր փոխանցումը, բայց այն ի վերջո հասավ ի վերջո։ Ասավ ի վերջո թիմակցին եւ չկար այստեղ խախտում Ալեքսեյ Ժուկանենկոյի հետ պայքարում, Թադևոսյան լավն էր, փառա եղեր ես կասեի, Կլարկին
Ուղարկեց հետ հայրենիք Ալբերտ Ադևոսյան իր այս հնարքով եւ 18-10 18-10 Իլյա Կուլակովն է մտել խաղահրապարակ եւ արջևում սպասվում է նաեւ եւս մեկ փոփոխություն։ Ուրարտու Վիվարոյում էլ կլիներ Ուրարտու Վիվարոյում էլ կլինեի փոփոխություն ըստ երևույթին հարաբարակ կմտնի Դադե Քեչիշյանը եւ պատրաստվում են նաեւ Վադիմ Բիչկովը ցուրտ է բավականին մի կամ մարզապալատում Ա մտել են խաղարապարակ Բիչկով երկու միավոր հանգստանում են Ժուկանենկոն եւ հանգստանում է Գլազիրինը Խախտեց կանոնները Դեյշեն Մետեքսը իհարկե երեք միավորանից չի հաշվի Եկրոպե 40 վարկյան Քսան 13 Կլարկ շատ կտրուկ է եւ խախտում Եվս մեկ փոփոխություն Կլարկ երեք միավորանոցը չստացվեց արբեն կամաչ Եվս երկու միավոր Ուրարտու Վիվարոյի 8 համարից 22-13 Dawkins Ոչ, այստեղ էլ Կուլակովի նետումը լավը չէր, Կամաչ կորցրեց գնդակը Արբեն Կամաչը Իսկ այստեղ էլ Շոն Հիլը միավոր կարողացավ հաստակել Գյորգի Ցիրիկիձեն փոխարին մանդուրց եկած Գյորգի Ցիրիկիձեն Աջո խլեց գնդակը Կամաչ 3 Ոչ Խախտում 3 միավորանոց գոտում։ Խախտում 3 միավորանոց գոտում, ծա իհարկե Իլյա Կուլակովի կոպից սխալ էր, ինչ պետք է այսպեսի բան թույլ տար։ Արցախի երկրպագունները փորձում են աղմկել ու խանգարել Արմեն Կամաջին։ Կամաչ եւս մեկ հաջող նետում 25-15 Ցիրիկիձե եւ խախտում
Շոնիլն է գնդակով, մանը գալիս տարածություն, երեք միավորանոց Նետման համար, հրաշալի երեք միավորանոց էր, և ավարտվածը բարեկամներ, առաջին քառորդը 25-18 հաշվով Արցախը հաղթում է Ուրարտու Վիվարոն հաղթում է Արցախին 25-18 հաշվով։ Բավական հետաքրքիր բասկետբոլ են կարծում եմ դիտում այս ընթացքում 25-18 հոգուտ Ուրարտու Վիվարոյի հրաշալի տպավորություն թողեցին Ուրարտուի բասկետբոլիստները մասնավորապես։ Այսի տպավորությունը, որ հանդիպումը տեղի ունենում Արցախում, Ստեփանակերտում, այլ ոչ թե Երևանում։ Վեր սկսված է հանդիպումը։ Վիչկով շատ լավ փախցրել ես գնդակը, տատե Քեշիշյան, Քեշիշյանը վրիպեց ու Վիչկովն էլ այստեղ չհասցրեց, ահա շատ գեղեցիկ էր այսպը, All Stars-ի տիպի ինչ-որ բան արվեց, եթե միտումնավոր արված լիներ, կարելի էր նաև դրան հավատալ, Կուլակովը, լավ նետում չարեց, տատե Քեշիշյան, արվեն Կամաչ, վրիպես Կամաչը, և այստեղ է լավ չպաշտպավեց Շոնհիլը մրցակցի հետ, Դարյուս Կլարկի հետ լավ չպայքարեց, Դոլկինց, Կլակով երեք, ոչ վատն էր նետումը, ու նորիս Դարյուս Կլարկը ռիբաունդ արեց, Քեշիշյան, և Ուրարտու Վիվարոյինն է գնդակը, Կոնստանցին Միրզյանցն է վերադարնում և Ալբերտ Հադևոսյանը, Շոնհիլը թողնում է խաղարապարակը, Հադևոսյանն այդ Նկուլակով Միրզյան ծիրիկի ձեմ, իսկ այստեղ Կամաչն է հերանում հանգստանալու լավագույն բասկետբոլիստներ առաջին քառորդու մակասկած, Բիչկով Քեշիշյան, Ալտունին, Դեյշն Մետըքս և Դարյուս Կլարկ ընգյակը, խաղարապարակում այս պահին, ոչ, վրիպում է Արտյոմ Ալտունինը, այ երկրորդը ստացվում է, 28-20, սովորել է արդեն Ուրարտու Վիվարոն լեպլեցուն հանդիսականների, երբ թիմը հաղթեց Եատմը բասկետբոլի գավաթում, Կոնստանցին Միրզոյանց 2+ տուգանք, ու Արագորեն Աշիվը դարձավ արդեն 28-23, իս ասում էի, որ Արցախը կերպարանափոխվելու մեծագույն վարպետ է,
Բիչկով շատ սխալ նետում իրականացրեց Բիչկովը, ձախ ձերքով փորձեց ապակով նորոշել մրցակցին, խապեց իրականում, ուղակի նետումը լավը չստացվեց. Միրզոյանց դեշն մետըքսը նրա դեմ է պայքարում, գրեթե փախցրեց գնդակը, 3 միավոր Ալբերտ Ադևոսյան, 28-26. Ահա եւ ձեզ հրաշալի առավելություն, ավելի ճիշտ, ահա այլևս չկա այդ հրաշալի առավելությունը, որն ուներ Ուրարտով Իվարոն. Միրզոյանց Ալտունի վերևից, վերջապես ստացվեց. Դավիթ Խաչատրյանն է մտել խաղահարապարակ, կորցրեց գնդակը Ցիրիկիձեն, Դադեքեշիշյան, Ալտունին, բրավո, բրավո Արտյոմ Ալտունին. Այո, թվաց, որ Դադեքեշիշյանը ոչ թե խախտեց կանոնները, այլ կանոնների սահմանից դուրս գործողություն իրականացրեց. Ադևոսյան 3 միավոր, միացել է Ալբերտ Ադևոսյանի 3-ը, 32-29. Թադե Քեշիշյան, Քեշիշյանն էլ ունի այդ 3 միավորանոց կոճակից, Դարիուս Կլարկ Կոնստանտին Միրզոյանցի վրայով միավոր բերեց. Փոփոխություն, այո, Իլիա Կուլակովը թողեց խաղարապարակը. Ադևոսյան, Միրզոյանց 3 միավորանոց իր ավանդական ոչով չստացվեց. Ադևոսյան ոչ, այս անգամ մի փոքր գերագնահատեց իր ուժերը. Փոփոխություն, Դավիթ Խաչատրյանը թողեց խաղարապարակը, կարճ ժամանակ մնաց ու հեռացավ. Ով կտիրի ուղակին, ով կտիրի գնդակին ուղակի տակ, էլի փոփոխություն, Ցիրիկիձեն հեռացավ, մեկնարկային հնգյակին անցավ Նարեկ Վաթյանը, Վադիմ Բիչկովը հեռացավ, Ալեքսեյ Ժուկանյենկոն նրա փոխարեն. Էլի երեք Ալբերտ Ադևոսյան, 34-32. Այո, մեծագույն շռայլություն ունենալ Ալբերտ Ադևոսյանի պես բասկետբոլիստ, անկասկած. Ալտունին, ոչ, սխալվեց Ալտունինը և չկար խաղթում այս դրվագում, իմա հաշիվը կարող է ավասարվել, աղջ ստացվեց նետումը, կարելի էր, հայրեն ասաց մոտիկը թողաց, գնացին հերվից, հետևից ու վերևից, Դարիուս Կլարկ, Միրզոյանց 3, Միրզոյանց 3, 36-35, մրցակիցներին բաժանում է 1 միավոր, խաղթեց Միրզոյանց կանոնները, Արմեն Կամաճն է մտնում խաղարապարակ, կմտնի ավելի ճիշտ,
Երրորդ անհատականը Կոնստանտին Միրզոյանցի, դա վտանգավոր է Միրզոյանցի համար Ժուկանյենկո, Մեյտաքս Դեյշեն Մեյտաքս Մեյտաքս Կամաջ 3 Ոչ, վրիպես Կամաջը Եվ Թադևոսյանից հեռացավ գնդակը Եզրում ստացել է Մեյտաքսը գնդակը, շատ լավ փախավ ու երեք միավոր, երեք միավոր Կոնստանտին Գլազիրին 39-35, հրաշալի երկրորդ քառորդը անցկացրեցին, Շոնիլ, Գլազիրին, Ժուկանյենկով, կար ազատ տարածություն, կարելի էր գնալ առաջ, փորձել երեքի, բայց Ժուկանյենկոն երեք միավորանոցի մեծ մասնակետ չէ։ Իսկ մոտ տարածությունից միավորներ բերելու համար հսկան կարող է։ Օգուտ բերել անկասկած, Ալեքսեյ Ժուկանյենկոն շատ ուժեղ բասկետբոլիստ է։ Տարավ Մեյտաքսը գնդակը, սա էլ ձեզ ալիհուպ, Դարյուս Քլարկ և Դեյշեն Մեյտաքս, սպասելի էր իհարկե ալիհուպը, 43-37, նորից մեծացավ առավելությունն Ուրարտովի վարովի։ Շոնիլ, Խաչատրյան, Խաչատրյան երեք միավորանոց լավը չեր, հարապարակում է նորից Դավիթ Խաչատրյանը, Ալբերտ Թադևոսյան, Դոուկինս, երեք միավոր Դոուկինս, 43-40, աղ չստացվեց այս անգամ երեք միավորանոցը, խաղթում, գրագետ խաղթում էր երկրորդ Գլազիրինի համար, երկրորդ անհատականը, Դոուկինս, Ալբերտ, Թադևոսյան, երեք միավոր, հաշիվը ավասար է, 43-43, Լազիրին շատ լավն էր, 45-43 և 1.5 րոպե։ Սա էլ ձեզ պատասխան խաղթումը, որը թույլ տվեցին Արցախի բասկետբոլիստները հանդիպան մեկնարկում, Արբեն Կամաջ շատ կոշտ գնաց Դոուկինսի հետ։ Դոուկինսին հետ մանամ և հրիպում եմ, հրիպում եմ Բրայան Դոուկինսը, երկրորդն էլ է հրիպում, այսպես է լինում, ոչ մի միավոր բերել չկարողացավ, միայն մեկ միավոր այդ չնեց, 45-44 և մոտ մեկ ռոպեից մի փոքր ավելին,
Վիճակագրությանը դիմենք։ Արբեն Կամաչ 10 միավոր, Դարյուս Կլարկ 13 միավոր, Գլազիրին 7, Ժուկանյենկո 5, Մետոքս 3 միավոր։ Այստեղ Թադևոսյան 16 միավոր, Բրայն Դոուքինս 11 միավոր։ Գլազիրին, Դարյուս Կլարկ, խաղթեց կանոնները Դարյուս Կլարկը, 4-րդ թիմային տուգանքը, և մեկ րոպե, հիմա հանդիպման ընթացքը կարող է շրջվել, վրիպում է, Բրայն Դոուքինզը, Մետաքս, Գլազիրին, 3 միավոր Գլազիրին, 48-44, Եվ ամեն ինչ գնում է նրան, որ երկրորդ քառորդում էլ կախտի ուրարտուվի վարոն, բայց այդ կան մեծ չեր առավելությունը, Դավիթ Խաչատրյան, Թադևոսյան 3 միավոր, ոչ, շատ վատ էր նետումը, և դեռևս 2 գրո իրականացնելու հնարավորություն կա, տեխնիկական, հիմա քննարկում են ինչի համար տեխնիկական, անկախ ամեն ինչից, Մետաքսը շատ կտրուկ արձագանքեց, կորցրեց գնդակը, հետո խախտում չարձանագրվեց, ոչ չնշանակվեց, Time out, նախ և առաջ, time out, կրկնապատկերն են դիտում հիմա էլ, ունեն հնարավորություն, մրցավարները, վերադառնում են բասկետբոլիստները խաղահրապարակ վերջին 15 վայրկյանի համար երկրորդ քառորդի։ Ոտ չկա տեխնիկական, Դոուքինս, Շոնիլ,
Հա, հաշվել, հաշվել երկուս, այո։ Չկար խախտում, մետըքս, նետել, ոչ, չստացվեց, չստացվեց նետումը, 47-46 հաշվով, վենոմենալ, վանտաստիկ հանդիպում մենք դիտեցինք առաջին կեսում, ուսանք երկրորդում պայքարը նույն ձև կշարունակվի, մի փոքր ընդմիջենք, որից հետո կշարունակենք մեր ուղիղ հեռարձակումը։
Սիրելի բարեկամներ, նախկին Միկա մարզապալատում շարունակում ենք մեր ուղիղ հեռարձակումը բասկետբոլի Հայաստանի կանոնավոր առաջնության պլեյոֆի կիսաեզրափակիչ երկրորդ հանդիպումը դիմակայության Ուրարտու Վիվարո Արցախ 47-46 հաշվով առաջը հաղթում է Ուրարտու Վիվարոն առաջին քառորդում անհամեմատ ավելի մեծ էր առավելությունը Ուրարտու Վիվարոյի քան երկրորդում Արցախը կերպարանափոխվեց ու գրեթե հավասարվեց մրցակցին բայց ի վերջո զիջեց Շոնիլ Դակիջանայդ Ալբերտ Թադևոսյան Բրայան Դոուքինս հնգյակը բոլորին ասեցի Դոուքինս Միրզոյանց Հիլ Թադևոսյան Նայթ հնգյակը Կամաչ Մետաքս Ալեքսեյ Ժուկանյենկո Կոստանտին Գլազիրին ու խախտում դեշն մետաքսից խախտում այս դրվագում Եվ իհարկե Դարիուս Կլարկ, մոռացանք, 5 համարը Ձեզ ինչպես են երկրպագում Արցախին և լավ է, որ արդեն աստիճանաբար մշակույթ է մտնում երկրպագուների կողմից դիֆենս Նույն ինքը պաշտպանություն բղավել է, ինչպես դա եղավ ԵԱԿ բասկետբոլի գավաթի խաղարկության ժամանակ Թադևոսյան չկար խախտում Ժուկանյենկո Մետաքս 3 միավոր 50-46 Դոուքինս խախտում, խախտեց կանոնները Ժուկանյենկոն Այո Կուլակովն է մտնում խաղարապարակ Կոնստանտին Միրզոյանցի փոխարը Նայդ, Կուլակով Ոչ, վրիպեց Կուլակովը Հետո էլ վրա ասավ ու կործրեց գնդակ Երորդ քառորդում մի փոքր զգուշավոր են գործում բասկետբոլիստները Կամաչ վրիպեց արբեն Կամաչը և հիմա շտապ վերադարնալ է պետք Շոնիլ լավը չեր փոխանցումը Մետաքս բարձր արագությամբ գնում է առաջ Գլազիրին Մետաքս Գլազիրին ոչ վրիպեց
Եվս մեկ շանց, Դարիուս Կլարկ ստացվեց, այ հիմա ստացվեց արդեն։ Իսն 4-46 հերթով շարքից դուրս են գալիս, էլի պճացավ, ժամացույցներն են պճանում, նա տեխնիկական լուրջ խնդիր է, կարել է պահակ կանգնեցնել էլեկտրական ժամացույցի մոտ, երկու վարկյան ավել, տրվեց Արցախին 16 վարկյան պետք է լիներ, դոքից երեք միավոր, 54-49 Լազիրին, Կամաչ, Արբեն, ոչ, վրիպեց Արբեն Կամաչը, Արբեն Կամաչ ու խախտում, ոչ սպորտային, ոչ սպորտային Ալբերտ Հադևոսյանին, փոխարինվեց Ալբերտ Հադևոսյանը, ոչ սպորտային, մա պետք է հասկանալ, բայց իհարկե Արբեն Կամաջի բլոքշոտը հզոր էր, այո, այո, նեցիրիկի ձեն է մտել խաղարապարակ, Թադևոսյանի փոխարեն, դա փորձել են խանգարել Ալեքսեյ Գվազիրինին, Կոնստանցին Գվազիրինին երեգություններով, այդքան էլ չի ստացվում դա նրա մոտ, շեղել նրա ուղությունը, չի ստացվում բացարձակապես, 56-49 առանց Ալբերտ Հադևոսյան ավելի դժվար է խաղալ, և դա շատ լավ գիտակցում է հիմա Ուրարտու Վիվարոն, խաղ ավելորդ կա էլ, այո, առաջին անգամ կարծես թե այսօր գրանցվես Դեյշն Մետըքսից, լավ գիտակցում է, որ Ալբերտ Հադևոսյանով և առանց Ալբերտ Հադևոսյան Արցախը տարբեր թիմեր են, և հիմա Ուրարտու Վիվարոն կփորձի անել ամեն ինչ, որպեսզի առավելությունը ավելի մեծացվի, նետումն էլ չհաշվեց, որովհետև դուրս էր անցել գնդակը հարապարակի սահմաններից, Կլարկ, Ժուկանյենկո, Լազիրին ու խախտում, ծիրիկից են խաղթեց կանոնները,
Ա, ծիրիկի ձեն չեր Շոն Հիլներ Նխախտում կանոններ Եվ սանդրը չորորդ անատական նրա Հաղարկողի համար Չորորդ անատականը Երորդ քառորդում Սարսապելի է Վրիպում է Վազիրինը Կուակով Բագրատ Միքայելյանն է դուրս գալու խաղարապարակ Վերջապես Ոչ, վրիպետ Շոնիլը, տակիժան այդ, Կուլակով, նայդ, Կուլակով, երեք միավոր, ոչ, վրիպետ, և ժուկանենքոն, տիրեց գնդակին, մետակս, ժուկանենքով, ոչ, վրիպետ, ժուկանենքոն, տակիժան այդ, նայդ, Այո, այո, պապոխություն, արմեն կամաջը գնաց հանգստանալու, Եվ արդյոմ ալտունինը նրա փոխարեն։ Կլարկ։ Չստացվեց։ Երկու պլուս մեկը չստացվեց։ Այը փոփոխությունների գրեթե չի դիմում։ Ալեքսեյ Չիժենոկը, Գյորգի Պոդկոլզինը, Վարդան Պետրոսյանը և Թոմաս Օրդանյանը խաղարապարակ չեն մտնում, ընդհանրապես չեն մտել այսօր։ Վադիմ Բիչկովն ու Թադեքեշի Շանն են ավելի շատ ժամանակ անցկացրել։ Եվ երկրորդն էլ է աջով ստացվում։ 58-49-ը 9 միավոր, այսպես աննկատ 9 միավոր դարձավ։ Այդ առավելությունը, Միքայելյան, Նգլազիրինը խաղտես կանոնները, երկրորդ անատականը, Թադեքեշի Շանը կմտի խաղարապարակ, Այո, գլազիրին է հերացավ, տատեք է շիշան ընդրա փոխարեն։ Նայդ։ Չկա խաղթում, ծիրիկի ձե, Միքայելյան, ոչ, ու խաղթ, չկա խաղթում, նենակը դուրս էր անցել դաշտի սահմաններից։ Ադևոսյան, Մետակս, Թադեքեշի Շան, այստեղ շատ պարձ էր, ծիրիկի ձեն միավոր բերեց, 58-51, Շատ անվստան հետում էր, ոտքերի առանքով, ու խաղթում, Դարյուս Կլարկը խաղթեց կանոնները, ուղղ տեղը Կոնստանցին Միրզոյանցը միավոր բերել չկարողացավ, երկուն հետում, երկրորդ անատականը Դարյուս Կլարկի,
Այո, եւ երկրորդը։ Քեշիշան լավը չեր նետումը։ Մետաքս կորցրեցին գնդակը։ Կլարկ իզուր պայեց գնդակը։ Եվ բլոկ շոթ։ Եվ այստեղ խախտում Ժուկանյենկոից։ Բայց ոչ։ Չկար տուգանք։ 58-53 Դարիուս Կլարկ, ինչպիսի բլոկ շոտ էր այսօր, լավագույն դրվագն էր երևի թե խաղի առայժմ, եթե չհաշվենք նաև նրա ալիուպը, էլի ոտքերի արանքով, Սիրիկիձե, Միրզոյանց վերևից, 58-55 Արցախը երբեք հենց այնպես չի անձնվի. Եվ սա առած Ալբերտ Թադևոսյանի իդեպ։ Մետըքս վատներ նետումը։ Նախև առաջ տայմ այուտ։ Չպես միշտ Արեկ Վաթյանը զայրացած է, այո, հանդիպան նշանակությունը չափազանց մեծ է։ 4 հաղթանակ ունեցող թիմը դուրս է գալիս եզրափակիչ։ Առայժմ 2-1 հաշվով հաղթում է Արցախը։ Խաղի տրամաբանությունը հուշում է, որ այսօր պետք է ախտի Ուրարտու Վիվարը, որովհետև ամբողջ հանդիպան ընթացքում Արցախը գետ 1 վարկյանով հաշվի մեջ առջևում չի եղել։ Երկու րոպեից էլ պակաս ժամանակ։ Եվ ստացվում է Շոնիլի նտուգանայինը 58-56 և 58-57 դարձյալ մեկ միավոր, մինչդեռ 9-ը միավոր էր։ Ընդամենը 1 րոպե առաջ Դարիուս Կլարկ, վրիպում է Դարիուս Կլարկը, խախտում Թադեյ Քեշիշյանից։ Նորից Շոնիլի այդ պայքարում, իսկ հիմա կարող է տեղի ունենալ միրադարձյուն, որը առայժմ չէր եղել այսօր։ Ստացվում է առաջին նետումը Շոնիլի, եվս մեկ հաջող նետում և Արցախը առաջ կանցնի հաշվի մեջ։ Ախ, չստացվեց, նայթը տիրեց գնդակին նորից։
Միխայլյան, Միրզոյանց կարելի է պտտվել ունետել։ Ոչ, կորցրեց գնդակը եւ մետըքսից հեռացավ։ Ավելորդ քայլ Տակիշան այդից, ավելորդ քայլ 1 րոպե 15 վայրկյան եւ 58-58 է հաշիվը։ Սարսափելի թույլ անցկացրեցին երրորդ քառորդի թիմերը։ Այո, կար կարծում եմ ավելորդ քայլ, բայց մրցավարները չնկատեցին գուցե դա։ Կորցրեց գոնությունը օղակի տակ Արբեն Կամաջը եւ խախտում Ցիրիկիձեի հետ պայքարում 52 վարկյան դեռ կա։ Եվ հերթական Գյորգին Արցախում նախորդ մրցաշրջանում դա Գյորգի Պատկոլզինն էր։ Հիմա Գյորգի Ցիրիկիձեն ու վրիպում է։ Վրիպում է Ցիրիկիձեն։ Ու էլի խախտում։ Ոչ, հաշիվը չի փոխվում, համառորեն չի փոխվում։ Դեյշեր մետակս, Դարյուս Կլարկ։ Այստեղ էլ է անաջող նետում Շոնիլ, Շոնիլը վրիպում է, Շոնիլը եվս մեկ հնարավորություն, սխալ փոխանցում Դարյուս Կլարկից, ինչ է կատարվում այս խաղը հարապարակում։ Սխելա հեղություն էր սա պարզապես։ Միրզոյանց ստացվեց նետումը, կաչ նետել, ոչ, ստացվեց նետումը, չփոխվեց հաշիվը, 1.5 րոպե հաշիվը մնաց անփոփոխ, նույն 58-58-ի վրա մնացին թիմերը։ Մի վարկյանով կարելի է շունչ քաշել, որից հետո կարելի է շարունակել արդեն։ Բարեկամներ, բասկետբոլի Հայաստանի Ալիգա պլեյոֆ Ուրարտու Վիվարո Արցախ 4-րդ քառորդ հաշիվն է 58 հավասար։ Շարունակում է մնալ հաշիվը 58 հավասար, այսպիսի տպավորությունը որ երբեք չի փոխվելու։ Ու խախտում Կոնստանտին Միրզոյանցի հետ պայքարում։ Երկրորդ անհատականը
Դե Շրմետը քսին առաջացավ Աշվիր մեջ Ուրարտու Վիվարոյի հետ խաղում Արցախը առաջացավ Երկրորդն էլ է ստացվում Միրզոյանցի Դարյուս Կլարկ Եվ խախտում Ցիրիկի ձեի կողմից Եվ հիմա շատ արագ հաշիվը կարող է փոխվել Դարյուս Կլարկ, Արբեն Կամաչ, Ալեքսեյ Ժուկանենկո, Տադե Քեշիշյան եւ Դեյշեն Մետեք Սնգյակը խաղում է Շոն Հիլի, Բագրատ Միքայելյանի, Գյորգի Ցիրիկիձեի, Կոնստանտին Միրզոյանցի եւ Բրայան Դոուքինզի Սնգյակի դեմ 60-60 Էլի խախտում Ինձ ինչ-որ բան հուշում է, որ այսօր երկար է ձգվելու հանդիպումը, որովհետև այս մեկ րոպեի ընթացքում դեռևս ոչ ավարտված, ոչ լիարժեք մեկ րոպեի ընթացքում թիմերը 3 թիմային տուգանք են թույլ տվել միասին վերցրած Որիպես Մետաքսա Կամաչ Պահեց գնդակը բայց մրցակցի համար Ցիրիկիձե Պտտվեց Ցիրիկիձեն Եվ փոխանցեց հետ Ոչ շանաջող էր Վերջին Վերջին 2 քառորդներում զգալի օր են նվազեցրին օգտակար գործողության գործակիցը Տադե Քեշիշյան անաջող էր փոխածումը բայց պահեցին գնդակն Ուրարտու Վիվարոյի բասկետբոլիստները Մետաքս Քեշիշյան շատ լավն էր այսա գեղեցիկ կոմբինացիա էր արդեն 62-60 եթե այսօր պարտվեց Ուրարտու Վիվարոն արդեն շատ ծանր կլինի Վրիպեց Միրզոյանցը եւ խախտում Բագրատ Միքայելյանը խախտեց կանոնները Թադե Քեշիշյանի հետ պայքարում Վերադարձավ Ալբերտ Հադևոսյանը վերադարձավ մարդ 3 միավորը ինչպես ես սիրում եմ նրան ասել Ժուկանենկո եւս 2 միավոր Հադևոսյան 3 միավոր Ալբերտ Հադևոսյան 64-63 եկած չեկած միանգամից Շոնիլը դուրս կգա խաղարապարակ Բագրատ Միքայելյանի փոխարեն ես երևույթին Տակիժան այդնել Ցիրիկիձեի Ահ վրիպեց Տադե Քեշիշյանը ամեն ինչ գնում էր նրան որ պետք է 2 միավոր լինի ընկնելու գնով Փոխանցեց գնդակը Միրզոյանցին, Միրզոյանց, իսկ այստեղ էլ կորցրեց գնդակը Կոնստանտին Միրզոյանցը։ Ոչ, շատ վատն էր այս նետումը, Գլազիրինի, որ դուրս եկել խաղարապարակ։ Եվ այստեղ էլ խախտում, Ժուկանենկոն խախտեց կանոնները։ Երորդ անատականը Ժուկանենկոյի
Time out. Time out, ոչ. Ոչ, պարզապես փոփոխություններ է տեղի ունեցան. Վառ համակարգի օգնությանն են դիմում։ Մրցավարները տեղական ֆորմատի, տեղական տարբերակի վառ համակարգի։ Հասկանանք ինչ է տեղի ունեցել։ Սուեն հասկանալ կար խախտում Կոնստանտին Միրզոյանցի հետ պայքարում, եթե չեմ սխալվում, դա այն քննարկում հիմա։ Dawkins, Knight, Hill. Ոչ, վրիպես Տադևոսյանը Միրզոյանցը պայքարեց, հաղթեց Ալբերտ Տադևոսյանը, կանոնները երկրորդ անհատականը կարծես է, լավ կներ ավելի հարամաչելի ծուցադրվեին այդ թվատախտակները, որպեսզի տեսնեին բոլորի, իսկ այսպես տեսնում է միայն Արցախի բասկետբոլիստները։ Վազիրին, Կեշիշան, Տադե Կեշիշան, բայց կարելի է նաև խախտում այստեղ արձանագրել։ Տադե Կեշիշան, պայլուն է, իհարկե։ Միրզոյանց երեկ միավորանոց չստացվեց, մետակ սպայքարեց գնդակի համար։ Իսկ այստեղ խաղթեց կանոնները Կեշիշան։ 67-63։ Հաշվել երկուսը պլուս նուգանք Ալբերտ Թադևոսյանից, Տադե Կեշիշյանը մեկ հրաշալի նետումից հետո երկու խախտում թույլ տվեց, և Թադևոսյան 67-66 և 5 րոպե 20 վայրկյան
չեն լսում դեշն մետըքսին։ Ժուկանենկո վատ էր նետումը, Ժուկա, Սա ավելի շատ ճակատամարտ է հիշեցնում, ոչ թե բասկետբոլ։ Բժիշկներ, շտապօգնություն, վիրահատարան, Տակիշա Արնայտը եւ Ալեքսեյ Ժուկանենկոն պայքարեցին։ Առաջին այսքից իհարկե լուրջ բան չկար, բայց կոշտ բախվեցին, անկասկած կոշտ բախվեցին, վստահ եմ, որ ճիշտ ուզում են վստահ լինել, որ որևէ լուրջ բան չկար, բայց առայժմ մնում են հարաբարակում ընկած Ժուկանենկոն եւ Տակիշան այդը։ Լինեն սովորական հասակ ունեցող օրինակ մարզիկներ, օրինակ ֆուտբոլիստներ, կարծում եմ, որ անհամեմատ ավելի լավ կլիներ, բայց հսկա բասկետբոլիստները, նրանց ամեն անկումը երկրաշարժի հավասարազոր վերադառնում են բասկետբոլիստները, բայց առանց Ժուկանենկոյի դժվար կլինի, Ալտունինը մտնում է հարաբարակ, Տակիշան այդը մնում է, ոչ, չի մնում, եթե չեմ սխալվում պարտավոր է թողել հարաբարակ, այո, վերադառնում են այստեղ Ցիրիկիձե, Հիլ, Միրզոյանց, Ստոկինց, Թադևոսյան հնգյակը, այստեղ Լազիրին, Մետըքս, Կամաչ, Ալտունին և Քեշիշը, հաշիվն էլ 67-66 է, Ցիրիկիձե, ոչ, շատ դժվար էր այստեղ, հիմա էլ Մետըքսին տապալեցին, ինչքան վատ փոխացում էր, ու խախտում, Հաղթում Արբեն Կամաջին, ոչ, ինքներ մեղավոր, ինքներ, Թադե Քեշիշյանն այստեղ մեղք չունի, երրորդ անհատականը Թադե Քեշիշյանը, թողեց խաղարապարակը 67-66, այո, վերջ, թիմային տուգանքները սպարել է արդեն Ուրարտու Վիվարոն, 67 հավասար հիմա, Տակիշան այդը դուրս կգա հարաբարակ, վրիպում է Կոնստանտին Միրզոյանցը, Արցախը դեռ 2 թիմային տուգանք ունի, Ալտունին 2 միավոր, շատ առագ է անցնում արձակման Արցախը, Միրզոյանց, ոչ, լավը չեր և այստեղ դեյշն Մետըքսը կարողացավ տիրել գնդակին, Կամաչ, Ալտունին 2 միավոր, եվս 2 միավոր արդյոմ Ալտունին, այո, Ալեքսեյ Ժուկանենկոյի գալով Ալեքսեյ Ալտունինի, Արտյոմ Ալտունինի ներողություն, տեղը խաղարապարակում մի փոքր, այսպես կասկածի տակ առնվեց, իսկ այստեղ փոխարինման դուրս եկած Դարիուս Կլարկը սառը ծնցուղ իջեցրեց մրցակցի վրա, կարծես թե հավասարվել էր
Հաշիվը կարծես թե հավասարվել էր խաղը, բայց նորից 6 միավորի առավելություն, 73-67. Թայմաուտն ավարտված է, վերադառնում են խաղահարապարակ։ Կլարկ Մետեքս զույգը առայժմ ավելի ուժեղ է, քան Միրզոյանց Թադևոսյան։ Զույգը Հիլ հաշվել երկուսը, ոչ, չէ, հաշվել երկուսը, և Շոն Հիլը գնդակի մոտ եմ, առաջին նետումը լավն էր։ Հա, երկրորդը լավը չէ, 73-68, Մետաքս, 3 րոպե դեռ կա, Մետաքս, ու չկա խախտում, Դեյշն Մետաքսի հետ պայքարում, վտանգավորակա գրո Շոն Հիլ 3 միավորանոց անաջող էր և խաղթում։ Ալբերտ Թադևոսյանի խաղթումը, երորդ անատականը։ Երկսուկ ես ռոպեց մի փոքր ավելին, Մետաքս, ինչ էր մնում, Սայթակեր, Դեյշն Մետաքսը, Մետաքս շատ լավ փոխանցում էր, ռիսկային մի փոքր և ավելորդ կայլ Ալբերտ Թադևոսյանից, Ալբերտ Թադևոսյանի մրցակից Կոնստանտին Միրզոյանցից։ Ակի ժանայդ, Դոուքինց, Ալբերտ Թադևոսյան, ու երկու միավոր, ուղիղ տեղը վաստակեց երկու միավոր, 73-70, երկու ռոպե, վատներ փոխանցումը Դեյշն Մետեքսի, Շոն Հիլ այն շատ լավ կարդաց, Շոն Հիլ, նա այդ խաղթում։ Արբեն Կամաջի խաղթումը, չորորդ տուգանքն Արբեն Կամաջի, առանց Արբեն Կամաջ արդեն Վադիմ Բիչկովը դուրս կա խաղարապարակ, եթե պետք լինի։ Որովհետև Ալեքսեյ Ժուկանյանկոն կարծես թե դերևս վնասված կունի, 73-70 է հաշիվը, ստացվեց Տակիշայի առաջին նետումը,
Դարյուս Կլարկ, Դարյուս Կլարկ, Դարյուս Կլարկ, Դարյուս Կլարկ, փայլուն է դում էր Դարյուս Կլարկից, 75-71, Եվ վերջ, վերջ, ավարտված է խաղն Արբեն Կամաջի համար, խաղտում, 5-րդն էր սա, 5-րդ տուգանքն էր սա, Արբեն Կամաջի. Ոչ, կարող է Ժուկանյանկո հարաբարակ մտնել. Որքան լավ էր սկսվում ամեն ինչ Արբեն Կամաջի համար, որքան լավ էր. Դժվարությամբ է տեղաշարժվում Ալեքսեյ Ժուկանյանկոն. Ավրի պես տակիշան այթը, բայց ավելի լավ ստացվեց սա Արցախի համար, 3 միավորանոց, 77-75 time-out, գնաց գժանոց, ինչպես ասում են. Գժանոց ռեժիմը միացված է, 1 րոպե, 75-77, ամբողջ հանդիպման ընթացքում Ուրարտուին սիճած Արցախը կարողացավ նորից ու նորից բեկել հանդիպման ընթացքը, դա այդպես եղավ նաև նախորդ խաղում, և իմա շատ շատ է ափսոսում Արբեն Կամաջը, որ թույլ տվեց խաղտում, առաջին քառորդում ուղղակի անգերազանցելի էր. Այնչ է նշանակում բնավորության բացառիկ գծեր դրսևորել. Նա ինչպիսի բնավորության գիծ է պետք ունենալ, դա վերաբերում է ինչպես թիմին, այնպես էլ մարջին, ինչ տեղի ունեցավ, մետաքս, ոչ, շասավ գնդակը, և իմա ժամանակ, ժամանակ, թանկակին ժամանակ, թանկակին վարկյանները պահելու, Ալբերտ Հադևոսյան, ներողություն, Ալբերտ Հադևոսյան, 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 վրիպես Հադևոսյանը, Միրզոյանց ու խաղտում, խաղտում, Ալեքսեյ Ժուկանյանկոից, չորորդ անհատականը Դեյշն Մետըքսը հանգստանալու, Տատեք Եշիշյանը նրա փոխարեն, Ժուկանյանկոյի չորորդ, Ժուկանյանկոյի Երզոյած 3 միավոր, 2 միավոր, հիմա կլինի երևիթը, 75-78, երեք միավոր է բաժանում, Տադեք Եշիշյան, հետելու նարավորություն չկա, Եշիշյան 2 միավոր, Ուկսավարկյան,
Խախտում Թադեկեշիշյանից։ Պահանջում են արձանագրել ոչ սպորտային։ Պահանջում են արձանագրել ոչ սպորտային, 19 վարկյան դեռ կա։ Երկու միավոր, միայն երկու միավոր, պարզապես ստուգանք։ Շոնիլն է գնդակի մոտ, ոչինչ դեռևս չի ավարտվել, ընդամենը մեկ միավոր է բաժանում, և եթե հիմա Շոնիլը գոնե մեկը վրիպի, հնարավոր է հիմնական ժամանակում ավարտել պայքարը Ուրարտուի օգտի։ Ոչ, Time-out. Time-out, 77-80. Երեք միավոր և 20 վարկյան, գրոելու է Ուրարտուի վարոն։ Ավարտված է թայմաուտը։ Հիմա ինչ է տեղի ունեցել։ Արցախ հաղթանակ են վանկարկում երկրպագուները։ Փորձում են տեխնիկական խնդիրը լուծել, ոչ մի կերպ հանդիպումը չի ավարտվի, 20 վարկյան, այս 20 վարկյան նոթում կախված այդպես մնում է։ Եվ ինչպես են խաղալու։ Ոթի ջրի պես երեք միավորանոց է հիմա պետք։ Չստացվեց երեք միավորանոցը։ Ու չկա խախտում, ու կա խախտում։ Վերջ, կարծում եմ այսքանով կարելի է ավարտել։
Կարծում եմ այսքանով հանդիպման հաղթողի վերաբերյալ խոսակցությունները կարելի է ավարտել։ 6 վարկյան է մնացել, 3 միավորի առավելություն այս պահին ունի, 2 տուգանային նետում իրացնելու հնարավորություն, վրիպում եմ։ Վրիպում է։ Վերջ։ Վերջ, բարեկամներ, վերջ, Արցախը հաղթանակ է տանում, շարքում հաշիվը դարձնում 3-1-81-77 հաշվով, 81-77 հաշվով հաղթանակ տարավ, փայլուն հաղթանակ, ապացուցեց, որ առաջին 2 քառորդներում հաղթանակը դեռևս ոչինչ չի նշանակում, փայլուն է եւս 1 հաղթանակ եւ Արցախն արդեն եզրափակիչում է։ Դե ինչ, այսքանով ռեպորտաժը ավարտում ենք, շարունակեք հետևել հայկական բասկետբոլին մեզ հետ, հեռարձակման հովանավոր հիվար ընկերություն, հանդիպումը անցկացվեց Վիսպորտի և Հայաստանի բասկետբոլի ալիգայի հետ համատեղ, այն ձեզ համար մեկնաբանեց Ռոբերտ Գասպարյանը, մինչ նոր հանդիպում։